Նրա նշանակ վարչապետ Կարեն Կարապետյանի ղեկավարությամբ Կառավարություն արդեն երկրորդ նիստը աչքի է ընկնում նրա եւ դաշնակցական նախարարի միջև բանակցով կամ դաշնակցական նախարարին ար ող նկատողությամբ։ Եթե առաջին նիստում այդ նախարարը տնտեսագիտության նախարար Արծիկ Մինասյանն էր, ապա երկրորդ նիստում այդ նախարարը քրթության ու գիտության նախարար Լևոն Մկրճյանն է։ Կարեն Կարապետյանի եւ դաշնակցության համատեղ գործունեությունը կառավարությունում ակնհայտ օրենք չի ստացվում։ Արց윅 Մինասյանի հետ առաջին միջադեպից հետո մամուլում տարածվածին բազմաթիվ տեղեկություններ այն կապակցությամբ, որ նոր վարչապետն ու դաշնակցությունն ունեն հակասություններ։ Եվ եթե երկրորդ նիստում Կարեն Կարապետյանը ձեռնպահ չի մնում քրթության ու գիտության դաշնակցական նախարարի հետ այդ օրինակ բանավեճից անկասկած լավ պատկերացնելով թե դա ինչ նոր թափով է ակտիվացնելու իր եւ դաշնակցության հակասության մասին խոսակցությունները, ապա նշանակում է, որ Կարեն Կարապետյանը նույնիսկ անհրաժեշտ է համարում այդ հասացություներին թափ հաղորդելը իդեպ աշակრავ է որ դա տեղի է ունենում անկախության առիթով սեպտեմբերի 20-ին դաշնակցական երկու առաջնորդների պարկեվադրումից հետո սերսարքսյանը պարկեվադրեց հրանտ մարկարյանին եւ արմեն ռուստամյանին երবি դաշնակցությանն այդ պիսով առաջարկվում էր վերցնել պարկեվները նախարարական պորտֆելների դիմաց կամ պարկեվների դիմաց փոխել նախարարական պորտֆելները Սակայն ստերեոտիպային դաշնակցությունը դիմադրում է եւ չի ուզում գնալ նման օրինակ գործարկքի ինչի պատճառով է Կարեն Կարապետյանը աստորեն երկրորդ հարվածն է հասցնում դաշնակցությանը Կամ Միգուցե Կարապետյանն այս տեսով փորձում է ճնշում բանեցնել Սերսարքսյանի վրա, որը գուցե չի ցանկանում վերանայել համաձայնությունները, որ կայացրել է վերջինս դաշնակցության հետ։ Ինչի՞ց բացառվում նաև, որ Կարեն Կարապետյանն այս տեսով փորձում է ընդհանրապես բացառել վիճակը, երբ իր ទីկունքում հնարավոր է Սերսարքսյան դաշնակցություն որևէ պայմանավորվածություն առանձին համաձայնություններ առանց իր մասնակցության ու ամենակարևորը՝ համաձայնության ըստ որում դաշնակցությունը նոր վարչապետի նշանակման առաջին իսկ պահից ցույց տվեց որ քաղաքական հարումով չի ճանաչելու նրան, այլ ճանաչելու է Սերսաքսյանին եւ նրա հետ ձերբերած Պետրվարյան համաձայնությունները։ Կարեն Ղարաբեյանը ըստ երևույթին փորձում է լուզել հենց այդ հարցը, որ դաշնակցությունը պետք է ճանաչի իրեն կամ իրենն էլ ճանաչի։ Սերսաքսյանն այս իրավիճակում առայժմ միջամտել է անկախության առթով դաշնակցության լիդերներին շնորհազբարկեներով, որոնք դժվար է ասել։ Խրախուսում է այն դաշնակցությունը Կարեն Կարապետյանի հետ մրցակցությունում, թե պարզապես դաշնակցությունը փոխհատուցելու Նուրբ Ագնարք կամ առաջարկեին, որը երևի թե չի աշխատում։ Փաշարված չէ նաեւ որ Կարեն Ղարաբեյանի պահվածքը վկայում է Դաշնակցության հանդեպ Սերսարսյանի մտրակի եւ Կարգանդակի քաղաքականության անցման մասին։ Մի կողմից Պարքև, մյուս կողմից նախատինք Կառավարության nistum։ Ըստեյության նոր կառավարության ձևավորումով Սերսարսյան Դաշնակցություն պայմանավորվածությունը Արդեն կորցրել է իր իմաստը եւ քաղաքական նույնիսկ նպատակահարมารությունն ու, ու անհրաժեշտությունը, բայց Սերսարքսյանը երևի թե փորձում է այراجում ոչ թե գնել բացահայտ, ապա հarzանի, այլ պարզապես դահասկացնել դաշնակցությանը։ Դաշնակցությունը բնականաբար հրաժարվում է հասկանալ։ Ինչ կլինի Կառավարության երրորդ նիստում Դաշնակցության երրորդ նախարարի հետ, թե հանգուցալուծումը կլինի մինչ այդ։ Հայաստանի կառավարությունը նախապատրաստվում է, է կառուցվածքային հերթական փոփոխության, որի ընթացքում իհայտ կգան նախարարությունների նոր անուններ կամ նոր անուններով նախարարություններ, իսկ մի նախարարություն կդառնա պատմություն։ Խոսքը քաղաքաշինության նախարարության մասին է, որը ցրագրվում է վերաձել կոմիտեի։ Իսկ նոր անուններ կստանան էներգետիկայի նախարությունը, որը կդառնա էներգետիկ յենթակառուցվածքների եւ բնական ռեսուրսների նախարություն, նոր այստեղ յենթակառուցվածքներն են, նոր կլինի գոփի ու տրանսպորտի նախարարությունը կցվող տեղեկատվական տեխնոլոգիաների արտահայտությունը եւ նոր կլինի ներդրումների ու ձեռնարկատիրության աջակցության նախարարությունը։ Դա էլ էկոնոմիկայի նախարարության նոր անվանումն է։ Նոր կառուցվածքում նորությունները, ինչպես ասում են, բավականին շատ են, սակայն կարևոր է թե ինչ նորություն կπαrunակեն, դրանք գործնեայության արդյունքի մասով։ Բանն այն է, որ հայաստանի ղործադիրում, հայաստանի կառավարության կառուցվածքային փոփոխությունները անընդհատ կրկնվող մի գործընթաց են, որոնք բացի քաղաքական մոտիվներից, ոչ այժմ աչքի են ընկել որևէ այլ բանով, որը շոշափելի կլինի հանրության համար։ Օրինակ, երբ էներգետիկայի նախարարանն ավելացավ բնական աշխարների masse, դրանից Հայաստանի ոչ էներգետիկայի վիճակը բարելավվեց ոչ բնական աշխարների ու բնութիան վիճակը։ Երբ արտակարգ իրավիճակները միացան տարածքային կառավարմանը, իսկ հետո բաժանվեցին, դրանից շահեց միայն տաշնակցությունը, որը ստացավ մի նախարարական պորտֆել։ Ավել Այսպես կարող են թվարկել կառուցվածքային բազմաթիվ փոփոխություններ, որոնք սակայն այս կամ այն քաղաքական խմբին զողացնելու, քաղաքական այս կամ այն բևեռների միջև պայմանավորվածությունների եւ փաթեթի mass-handisanalu ընտրից բացի ուրիշ որևէ հարց, որևէ ընտրի, կառավարության արդյունավետության բարձրացման հարցեր չեն լուծել։ Ներկայումս էլ ըստ եութիան տեղի ունենում ներիշխանական լայն վերադասավորում եւ այս տեսանկյունից միանգամայն սպասելի է որ դրանում անկասկած ներգրավվածություն պետք է ունենար նաեւ կառավարման կառուցվածքի փոփոխության հարցը այդպես ինչ որ խմբի կամ շերտի ներիշխանական ազդեցությունը թุลանում է յուսին նավելանում Մնացալն արդեն նպատակների հարց է, թե որ խումբն ի՞նչ նպատակները հետապնդել կամ ավելի շուտ ի՞նչ նպատակները հետապնդում այն ուժը, որի դիրքերը նոր կառուցվածքային փոփոխություններով ավելի են ամրանալու։ Ընդ որում խոսքը հայտարարված նպատակների մասին չէ, քանի որ ըստ էության ոչ մի իշխանական եւ ընդհանրապես ոչ մի քաղաքական խումբը Հայաստանում vast նպատակների մասին չէ, որ հայտարարում է։ Պարզապես խնդիրն այն է, որ լավ նպատակները կարծես թե այնքան էլ հաջող կյանքի են կոչվում։ Ինչ է տարբերվելու այս անգամ։ Սա մի հարց է, որը հայաստանի դեպքում սпарնում է լինել հավերժական։ Ակնհայտ է, որ հասարակությունն այտարումով ամենևին լավատես չէ իր սպասումներում, թեև յուրաքանչյուր փոփոխություն ինքնին անկախ բնույթից եւ մոտիվներից, թե քու շատ թույլ, այնուամենայնիվ շոշափում է հասարակական ինչ որ հույսեր գտնելով դրանք՝ մարդկանց յենթագիտակցական կամ բլազդային խոսքերով։